Մաթեմատիկական ճշգրտությամբ ապացուցում են, որ Նիկոլ Փաշինյանը հրեշ է, հենց այս բառն եմ օգտագործում, հրեշ է, որը 2019 թվականի ապրիլին եւ հունիսին ստացել է կարգավորման պլան, ի դեպ չգիտես ինչու ապրիլի պլանը չի հրապարակել, որ պլան, որը հաստատում է խաղաղություն եւ ապա շրջափակում, միջազգային խաղաղարար ուժերի տեղաբաշխում Արցախի ամբողջ պարագծով եւ նաեւ այն 5 շրջանում, որտեղից պիտի հայկական ուժերը դուրս գային, եւ մենք ստանում էինք խաղաղություն, պահպանելով ամբողջ Արցախը, Քելբաջարը եւ Լաչինը։ Բայց նա մերժել է այս պլանը եւ ընդհանրապես բանակցությունները։